Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, սա պատերազմ է։ Ադրբեջանը օգտագործում է իր զինուժում եղած բոլոր 300 և ավելի մեծ տրամաչափի ռեակտիվ համազարգի կայանքները։ Ես համաձայն եմ այստեղ նշած գնահատականների հետ, իմ գործընկերների, մենք հետքայլի տեղ չունենք, այո, բոլորս ենք պատրաստ զոհվել հանուն Արցախի և հանուն Հայաստանի, բայց ես կարծում եմ, որ մենք բոլորս պիտի ապրենք հանուն Հայաստանի և հանուն Արցախի, և ամեն մեկս մեր տեղում մեր գործը պիտի անենք, որպես մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, արդեն դիմել եմ եվրոպական բոլոր կառույցներին, ԵԽԽՎ նախագահ, եվրոպական խորհրդանի նախագահ, եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի բոլոր քաղաքական խմբերին, եվրոպական բոլոր կառույցներին հստակ ներկայացնելով իրավիճակը և Թուրքիայի անթույլատրելի մասնակցությունը։ Այո, ինձ չի բավարարում միջազգային կառույցների հեզաճկուն դիվանագիտական ձևակերպումները և կողմերի միջև պարբերաբար հավասարության նշան դնելու այս գործելավոճը։ Մենք եվրոպական կառույցներում, դիվանագիտական հարթակներում աշխատող պատգամավորներս այս պահից և առավոտից սկսած պիտի միջազգային հանրությանը ներկայացնենք, որ նաև ահա այդպիսի դիվանագիտական բալանսը մշտապես պահող հայտարարություններով շատ դեպքերում իրենք հանցակից են դառնում նրան, որ Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին բացահայտ պատրաստվում էր պատերազմի, հանցակից են դառնում նրան, որ Ալիևը, եկեք հիմա այստեղ անիմաստ է քննարկել այդ քաղաքական էլիտայի ադեկվատության խնդիրը, և անիմաստ է հուսալ, որ մոտ տարիներին մենք Թուրքիայում և Ադրբեջանում կունենանք ադեկվատ քաղաքական էլիտա։ Նրանք այնպես են թունավորել իրենց հասարակություններին ատելությամբ, այնպես են մանկապարտեզից սնում իրենց երեխաներին ատելությամբ, որ մտածել, որ առաջիկա տարիներին մենք ունենալու ենք այնպիսի քաղաքական էլիտա այդ երկու երկրներում, որոնց հետ հնարավոր է լինել նստել խաղաղ բանակցությունների և գնալ ադեկվատ քննարկումների, փոխզիջումների, եկեք ինքներս ընդունենք ձեզ, որ դա միֆ է և որ տարիներ շարունակ մենք մեզ խաբել ենք, այո, 13 տարի խորհրդարանի պատգամավոր եմ և 13 տարի մենք մեզ ասել ենք ստոպ, եկեք չքննարկենք Արցախի ճանաչման հարցը Հայաստանի կողմից և եկեք Հայաստան-Արցախ ռազմաքաղաքական ուրեմն դաշինքի հարցը հետաձգենք, որովհետև դա կարող է առավել սրել իրավիճակը։ Հիմա եկեք լինենք անկեղծ, այսօր այս պահին հենց հիմա պատերազմ է, մենք չգիտենք ինչ է լինելու մեկ ժամ հետո, չգիտենք ինչ է լինելու վաղը։ Ադրբեջանը խախտել է, թքել է միջազգային բոլոր պայմանագրերի վրա, իր իսկ ստորագրած կոնվենցիաների վրա, չհարձակվելու քաղաքացիական բնակչության և քաղաքացիական ենթակառուցվածքների վրա։ Էլ ինչ պիտի անի Ադրբեջանը, որ մենք ասենք, որ հարգենք միջազգային հանրության տեսակետը, էլ ինչ պիտի անի, ինչ որ կարող էր արել է և շարունակելու անել։ Ես որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ առաջարկում եմ հենց այս պահին համարել մեկնարկած, համարել սկսած Արցախի ճանաչման գործընթացը, սա միջազգային հանրության դեմ ուղված չէ, սա խաղաղ բանակցային գործընթացին ուղված չէ, այո, համաձայն եմ, այո, այսօր ուժեղների, ուժեղ աշխարհի դար է, մենք հոգնել ենք, հա, ինչպես նշեցիմ, գործընկերները, դավթարները գրկած, որտեղ միջանցքում եվրոպացի պատգամավոր գրկենք, ասենք մի հատ արի նայի էլի, մի հատ էս մորթված նկարը նայի, մի հատ խղճա մեջ, չէ, բավական է, չի կարելի, իսկապես չի կարելի, որտեղ մենք գործ ունենք մի թշնամու հետ, որի հետ խոսել խաղաղության լեզվով, իմ կարծիքով, մեր կարծիքով հնարավոր չէ, հիմա չեն հասկանում այդ մարդիկ այդ լեզուն, ուղղակիորեն չեն հասկանում։ Ես առաջարկում եմ, Բարգավաճ Հայաստանը առաջարկում է և մեր քաղաքական խորհրդի հայտարարությունն էլ կա, և շատ կարևոր է, որ այսօր մենք լինենք միասնական։ Եթե մենք հիմա մեր ներսում փորձեցինք նորից խրամատներ բաժանել, եթե մենք փորձեցինք ներքաղաքական օրակարգեր բերել, դա յուրաքանչյուրս դրանով նպաստելու ենք, ջուր ենք լցնելու Ադրբեջանի ջրաղացին։ Եկեք ամեն ինչ մի կողմ դնենք, այսօր մենք ունենք մեկ թշնամի, դա Միացյալ Ադրբեջանն է Թուրքիայի հետ, և ակնհայտորեն միջազգային հանրությունը պիտի գնահատական տա Թուրքիայի ուղղակի մասնակցությանը այս գործընթացին։ Սա մեր ուրեմն տեսակետն է Բարգավաճ Հայաստանի Արցախի
անկախության հարցի քննարկումը պիտի համարվի մեկնարկած եւ ասեմ նաեւ որ պիտի մենք անընդհատ պարբերաբար ամեն րոպե միջազգային հանրությանը ներկայացնենք թե այս պահին ինչ է կատարվում Արցախում եւ ինչպես է Ադրբեջանը այսպես հա ամբողջ ֆրոնտով թքում միջազգային իրավունքի վրա շնորհակալություն